Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Վարդապետյան, մենք իհարկե ուշադրի լսեցինք ձեր ամփոփ ներկայացումը, ձեր ոչ այդքան կարճ հաղորդման, եւ իհարկե դրական բաներ նկատելի կան եւ կարծես շատ շեշտադրած շեշտադրումներ եղան հենց ապօրինի գույքի վրա, հույս ունեմ այդ հայցերը ներկայացված հակոկոռուպցիոն դատարան այնքան հիմնավոր են, որ իրանքի վերջո այդ հենց այդ թվերի շրջանակներում էլ կվերադարձվեն պետությանը, որովհետև այդ դեպքում էլ կարող է մեծ ֆրուստրացիա ապրեն, եթե հանկարծ չլինի։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ երկու բանի վրա անդրադառնամ բովանդակային, որ դուք արդեն անդրադարձաք, մի հատ է տեխնիկական։ Տեսեք, դուք նշեցիք կալանավորումների թվերը համեմատելով նախորդ տարվա հետ, բայց ես մի քիչ տնային աշխատանք եմ արել եւ վերցրել եմ 17 թվից մինչեւ 23 թիվը կալանավորումների թվերը։ Ուրեմն 17 թվին եղել է 1087 կալանավորում, 18-ին 870, նկատում դատարանների կողմից հաստատում։ Հա, չէ, կներեք, պահանջ ձեր նախաքննական մարմինների կողմից 998 17-ին 804 18-ին 968, 961, 986, 1207 եւ 1559. 18 թվականի համեմատ 2023 թվին ըղել է կրկնակի աճ կալանավորումների եւ ամենակտրուկ աճերը կալանավորումների հաստատումների դատարանի կողմից հաստատումների միջնորդությունների Կոնկրետ հիմա ասում եմ կալանավորումների, միջնորդություններին 2.5 անգամ աճ աղել է մոտավորապես։ Այսինքն թվերը սենց է, վերևի գրաֆը բանն է, ուզելն է ներքևին է հաստատելն է։ Բայց միևնույն ժամանակ դուք ասացիք, որ այս հանցավորության աճը 8.1% հիմնականում պայմանավորված է եղել այդ հանկարծամահության դեպքերով եւ իհարկե ծանր եւ առանձնակի ծանրն էլ այն շոր չափ աճը։ Ես ուզում եմ հասկանամ ի վերջո սա օրինակ նախաքննական մարմինների կողմից տենց ավանդաբար միշտ հայցվող, բայց դատախազության կողմից երբեմն հաստատվող, երբեմն չհաստատվող այդ միտումն է, որ օրինակ հիմա դատախազական հսկողությունը թույլացել է եւ դուք գրեթե ամեն ինչ հաստատում եք, որ գնա դատարան եւ դատարաններն էլ ինչ որ չափով հաստատում են, բայց ինչ որ չափով էլ չեն հաստատում, թե իրոք մենք տոնց այդքան վատ հանցավորության վիճակում ենք, որտեղ կներեք, բայց իմոտ տպավորություն է ստեղծվում եւ սա, չգիտեմ, պատահմամբ թե դիտմամբ համընկել է հատկապես ձեր պաշտոնավարման ժամկետի հետ, այս կտրուկ աճերը եւ 986-ից 1207-ը եւ 1207-ից 1559-ը։ Այս մասը պետք է խնդրեմ բարձաբանեք, որտեղ այդ բարձաբանումը, որ տվեցի, կարծում եմ բավարար չէ, որտեղ այո, կարող է լինի այդ տպավորություն, որ սա օգտագործվում է որպես խափանման, որպես պատժի միջոց եւ նաեւ որպես խոստովանանքների միջոց կորզելու։ Այս էլ ուզում եմ հարգելի գործընկերնա ցույց տամ ձերբակալությունների վիճակագրությունը, որը 2017-18 թվականների համար աճել է 8-ից 9 անգամ։ Ճիշտ է, Տիկին Վարդապետյանը նշեց, որ դրանք հիմնակ մեծ մասը ավարտվել են ձերբակալությունը դադարեցնելով եւ չեն գնացել կալանքի, բայց արդյոք ողջամիտ կասկած չի առաջանում, որ դրանք օգտագործվում են խոստովանական ցուցմունքներ կորզելու համար եւ հենց դրանից հետո են բաց թողնվել մարդիկ, ու այս առումով ուզում եմ նաեւ հատուկ ուշադրություն դարձնել, այստեղ խոսվեց մեր երկրի վարկանիշի մասին, ԱՄՆ պետդեպի զեկույցի մեջ անգլերեն գրած է, կարդամ ու հետո թարգմանեմ. Criminal justice bodies continue to rely on confessions and information obtained during questioning to secure convictions. Ասում է, քրեական արդարադատության մարմինները շարունակել են հենվել խոստովանությունների եւ հարցաքննությունների ժամանակ ձեռք բերված ինֆորմացիայի վրա հաստատելու մեղադրանքները։ Կոպիտ ասած, մեղադրանքը ներկայացվում է, հետո մարդուն կանչում են, ասում են, դե բան արա, խոստովանի, որ դու ես արել մեղադրանք, չխոստովանես, քեզ կձերբակալենք, եթե ձերբակալուց հետո էլ չխոստովանես, քեզ կտանեն կալանավորման։ Իմ մոտ այլ բան քան նման տպավորություն այս ամեն ինչից կներեք, բայց չի ստեղծվում,
Եվ սա կողքից է գնում նաև խոշտանգումների թեման, որտեղ խոշտանգումները միայն ոստիկանությունում չեն, այլ նաև քնչական մարմիններում են, առնվազն եղել են նման դեպքեր, եւ օրինակ մի հատ աղմկահարուստ դեպք էլ անցյալ տարի ա եղել, ես չգիտեմ այդ մասով ինչ որ բան արվել ա, երբ որ Տիգրան Առաքելյանը օրինակ մեղադրեց քնչական կոմիտեի նախագահին եւ Երևանի քնչական կոմիտեի ղեկավարին իրան անձնապես իրանց կաբինետում խոշտանգման ենթարկելու մեջ, օրինակ իրանց մասով կա գործ, մեղադրանք առաջադրվել են այդ երկու անձանց, իրանց պաշտոնավարում ինչի չի դադարացվել, եթե նման դեպք կա, որտեղ ուրիշների դեպքում կարծես տենց ջանասիրաբար այդ ամեն ինչը արվում ա։ Ես ուզում եմ հասկանամ, ի վերջո բոլորն են հավասար օրենքի առաջ, թե որոշ մարդիկ ավելի հավասար են։ Եվ մի տեխնիկական հարց, Տիկին Վարդապետյան, չգիտեմ դուք անձամբ տեղյակ եք թե չէ, բայց խնդրեմ, եթե տեղյակ չեք, զբաղվեք այդ հարցով, երբ որ մենք հարցումներ ենք ուղարկում դատախազություն, ու մեզ օրինակ պատասխանում են ինչ-որ ձևով, մենք հետո ճշտող հարցումներ ենք ուղարկում, որտեղ ինչ-որ բան պակաս է լինում, ու ստանում ենք մոտավորապես այնպես պատասխաններ, որ մենք արդեն ձեր հարցմանը պատասխանել ենք, ըստ տպավորությունը, որ կամ մենք ենք այնպես հիմար, չենք հասկանում այդքան բան, որ երկրորդ բանն ենք ուղարկում, հարցումն ենք ուղարկում, կամ մեզ առնվազն այդպեսի դրա տեղ են դնում, դա շատ կներեք տհաճա մի մարմնի համար, ով ընտրում է գլխավոր դատախազ։ Եվ ըստ այության գլխավոր դատախազն էլ հաշվետվում է միայն ազգային ժողովին։ Եվ խոսքը կոնկրետ նախաքննական գաղտնիքին չի վերաբերվում, այլ բաց տեղեկատվությանը, որը պետքա տրվի, երբ որ պահանջում ա։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Վարդապետ ջան։ Շնորհակալություն։ Կալանքների հետ կապված, պարոն Թորոսյան, ձեր կողմից նշված գրաֆիկում դուք տնային աշխատանքի մեջ կխնդրեմ մի դրվագ ավելացնեք։ Քանի քրեական հետապնդման ենթարկված անձի հետ մասին է խոսքը։ Եվ քրեական հետապնդման ենթարկված անձանց մասով ձեր նշած բոլոր տարիների համար, եւ խափանման միջոցների մասով կալանքների հետ կապված բոլոր տարիների համար, համամասնորեն թիվը նույնն է մնացել 20%։ Եթե ձեր գրաֆիկը կառուցեք համադրելով քրեական հետապնդման ենթարկված անձանց հետ, կտեսնեք, որ մեծ առումով ունենք նաեւ նվազում կալանքների հետ կապված, որովհետև կա այլընտրանքային խափանման միջոց տնային կալանքը, որը շատ ակտիվորեն, ես ձեզ չի ենթադրում, շնորհակալություն, շատ ակտիվորեն կիրառվում է դատարանի կողմից, այնպես որ քրեական արդարադատության թվերի հետ աշխատելիս պետք է համադրել այդ թվերը, թե չէ բացարձակ թվերով եթե փորձեք որոշումներ կայացնել կամ օրենքներ ընդունել, վստահեցնում եմ կսխալվեք։ Եվ պատահաբար չէր, որ ես իմ ելույթի մեջ հենց այդ հարցադրմանը անդրադարձա, որովհետև մենք մի քանի հարցում էինք ստացել պատգամավորներից այս առումով, և ես տեսա, որ մենք ունենք այս թյուրըմբռնումը միմյանց մեջ, և անհրաժեշտ է, որպեսզի մենք հասկանանք, որ անձանցից են կալանավորված անձինք, քանի քրեական հետապնդման ենթարկված անձ կա, որի նկատմամբ ընտրվել է կալանքը որպես խափանման միջոց։ Ես նշեմ, որ ոչ մեծ ծանրության եւ միջին ծանրության հանցագործությունները չեն դրանք, որոնք կազմում են մեր հանցավորության, ինչպես նշեցի, առուցի բաժինը։ Դրանք հիմնականում կոռուպցիոն ծանր հանցագործություններն են եւ մարդու դեմ ուղված, հիմնականում ծանր հանցագործությունները, նաեւ երկու դեպքում էլ առանձնապես ծանր հանցագործություն կարող է լինել։ Դուք նշեցիք, որ դատախազությունը գրեթե ամեն ինչ հաստատում է։ Քնչական մարմինները շատ ուրախ կլինեին, եթե ձեր այդ պնդումը իրականությանը համապատասխաներ, որովհետև դատախազությունը չի դակում քրեական գործերը եւ չի ուղարկում դատարան։ Դատախազությունը մեղադրանքի պաշտպանության գործառույթի շրջանակներում այն պատասխանատվություն կրող մարմինն է, որը պետք է մեղադրանքի որակի համար դատարանում հաշվետու լինի։ Եվ եթե հետևում եք օնլայն դատավարություններին, դատախազությունը առնվազն, գոնե ես իմ մասով կարող եմ ասել, հակակոռուպցիոն գործերի հետ կապված փաստարկների պակաս չունի։ Եվ այդ փաստարկները, թեև Ամերիկայի պետ դեպարտամենտը ենթադրում է քրեական գործերին օբյեկտիվորեն հասանելիություն չունենալու պատճառով շարունակում է պնդել, որ գիտեք ինչ, այս անձանցից կորզում են այդ ցուցմունքները, դա իրականությանը չի կարող համապատասխանել մի պարզ պատճառով. Անձը կգա դատարան ու ճիշտ հակառակը կասի։ Եթե մենք մեր մեղադրանքը կառուցենք ինքնախոստովանական ցուցմունքի հիման վրա, ես ձեզ վստահեցնում եմ, այդ մեղադրանքը դատարանում չի ապրելու։ Մենք շատ մանրակրկիտ ուսումնասիրում ենք բանկային տվյալները, հատկապես կոռուպցիոն գործերով։ Կոռուպցիոն գործերի հետ կապված ես նշեցի, որ կրկնակի աճում ենք ԱՅՈ, որովհետև բացահայտման ցուցանիշն աճել է, որովհետև հակակոռուպցիոն կոմիտեն այդքան ջանքերից հետո պարլամենտի սկսել է իր ամբողջ ծավալով
իրականացնել իր գործառույթները, նաև ունի առանձին օպերատիվ մարմին։ Եվ այո, այստեղ բացահայտման ցուցանիշի ավելացում ունենք եւ վստահեցնում եմ ձեզ, եթե ձեզ հետաքրքիր է, մենք կարող ենք ձեզ վիճակագրությունն էլ ուղարկել, թե քանի հատ չհաստատված մեղադրական եզրակացություններ ունենք եւ քանի հատ կարճված վարույթներ ունենք, որոնք դատարան չեն գնում։ Ամենա ակնհայտ օրինակները ձեզ կարող ենք նույնիսկ փաստական տվյալներով ներկայացնել, որ պատկերացնեք ինչի մասին է խոսքը։ Ձեր տեխնիկական հարցի հետ կապված, ես ենթադրում եմ հարցում էի կարել, որը մենք ուղարկել էինք ազգային անվտանգության ծառայության ստուգման, եւ հաշվի առնելով, որ այն պահին, երբ որ դուք երկու հարցում դրանից հետո անմիջապես մեզ ուղարկեցիք եւ մենք չունենք տվյալ ձեզ ներկայացնելու, քանի որ ուղարկել էինք ազգային անվտանգության ծառայություն, ձեր կողմից նշված ենթադրյալ կոռուպցիոն հանցագործությունների արկայությունը կամ բացակայությունը ստուգելու նպատակով, դուք մեզ ուղարկել էիք info.com-ի լինքերը եւ կոնկրետ պաշտոնատար անձանց հետ կապված հարցումներ էի կարել, մենք այդ այդ ընթացքում ձեզ պատասխանեցինք, որ ինչ ունենք ձեզ ուղարկել ենք։ Այս պահին ավել ասելու բան չունենք։ Այստեղ կարծում եմ առնվազն մեթիկապես ճիշտ չի մեզ անդաստիրակության մեջ մեղադրելը, որովհետև մենք բազմաթիվ գործընկերներից հարցումներ ենք ստանում եւ այդ հարցումներին, եթե ինչ-որ մեկը վիրավորված է մեր պատասխաններից, կխնդրեմ արձագանքել, որովհետև մենք բոլոր տվյալները, որը կարող ենք վարույթի շրջանակներում ներկայացնել, ներկայացնում ենք ձեզ, այո, որովհետև դատախազությունը այն մարմինն է, որը ճիշտ է քաղաքականապես պետք է ցեզ օգնի եւ այդպիսին է, բայց հաշվետու է ազգային ժողովին։ Հուսամ, հա, ծանր հանցագործությունների հետ կապված դե վիճակագրությունը չկրկնեմ, այստեղ հանկարծամահությունների թվով էր պայմանավորված այդ աննախադեպաճը, մնացած բոլորը հիմնականում կոռուպցիոն հանցագործություններ են եւ հիմնականում մարդու դեմ ուղղված ծանր ու առանձնապես ծանր հանցագործություններ են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, միջև ձեզ արձագանքի իրանք փոխանցելը, պետք է խնդրեմ ձեր կողմից պատրաստված գրաֆիկները եւ մեթոդաբանությունը եւս խնդրեմ փոխանցել կանձնաժողովին, դիգե Վարդապետյան, ձեզ էլ պետք է խնդրեմ կորելացիոն իրական տվյալները պատրաստեք եւ ներկայացնեք նաեւ լիագումարնիստին, որպեսզի մեր մոտ եւ քաղաքացիների մոտ եւ մեզ մոտ հստակ տպավորություն ունենա, որովհետեւ մեկ պարամետր հաշվի չառնելով ունենալ այսպես արդյունքը այնքան էլ լավ չի։ Ամենայնպես խնդրեմ պարոն Թորոսյան։ Շնորհակալություն դիգին Վարդապետյան, շնորհակալություն արձագանքի համար։ Վերջից սկսեմ, հետո անցնեմ բովանդակային մասին, բայց շատ երկար չեմ ասի։ Ես ձեզ ուղարկել եմ մի հատ հարցում հետեւյալի վերաբերալ։ Երեք լինք է ուղարկել հակակոռուպցիոն կոմիտեի պաշտոնյաների վերաբերյալ պոտենցիալ կոռուպցիոն հետաքննական ինչ-որ նյութեր, որից մեկն էլ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահն էր։ Ու ասել էի, խնդրում եմ ասեք, սրանց մասով ինչ-որ բան արել եք, թե չէ, որտեղ 6 ամսով վաղեմության նյութեր էին նշել, որ նոր էին եղը։ Ու եթե չեք արել, ընդունեք որպես հաղորդում։ Դուք ուղարկել եք պատասխան, որ ուղարկվել է ԱԱՀ օպերատիվ հետախուզական օրենքի համապատասխան։ Պատասխան գրությամբ ասում եմ, խնդրում եմ ինձ ասեք, այդ ուղարկվել են, ես չի հասկացա, դուք այդ պահին եք ուղարկել, թե ուղարկել եք 6 ամիս առաջ, ասեմ ինչա դա կարևոր, որովհետև իմ տպավորություն կարա ստացվի, որ այն դեպքերը, որոնք վերաբերում են իրավապահ մարմիններին, նման ջանասինաբար չեն հետևում նույն իրավապահ մարմինների կողմից, քան այն մյուս պաշտոնյաներին վերաբերող դեպքերը, կլինեն ԱԺ պատգամավորներ, նախարարներ, չգիտեմ ինչ որ վարչության պետեր։ Եվ ես հատուկ հարց եմ խնդրում, ասեք, երբ եք ուղարկել, որովհետև դա իմ համար ցույցի չէ լինելու։ Իսկ դուք իսկ պատասխանում եք, ասում եք, մենք ձեր հարցին արդեն պատասխանել ենք։ Ես ձերից ու մի հատ եմ գրում, ասում եմ, տիկին Վարդապետյան, չեք պատասխանել, ավելին պարտավոր եք պատասխանել պատգամավորի գործունեության երաշխիքների մասին ու համանրադրության համապատասխան հոդվածի համաձայն, դա անպատասխան եք թողել ընդհանրապես։ 6 ամիս հետո նորից եմ գրել, ասում եմ, վերջը լավ ինչ եղավ այդ գործից, առանց խորանալու, որ այն ժամանակ չեք պատասխանել, այն ժամանակ պատասխանում եք, որ չի հարուցվել, որտեվ հիմքեր չեն եղել, հիմա չեմ ուզում մասնալի մեջ մտնեմ, եւ հետեւաբար իմ ասածն է եղել, կարող թղթերով նայենք, այդ ամենը չգրավոր ա եղել, բանավոր չի եղել։ Երկրորդ մասով տիկին Վարդապետյան, ես հասկանում եմ, որ դուք ասում եք, որ շատ մեղադրանք առաջադրվել, հետեւաբար շատ կալանքներ ազդվել, իսկ այդտեղ չկա ողջամիտ կասկած, այդ արդյոք այդ շատ մեղադրանք առաջադրման շեմնել չի բարձացել կամ իջել այս դեպքում, երբ որ կտրուկ է այդ փոփոխությունները, կամ արդյոք դա նշանակում է, որ այն ժամանակ դատախազությունը շատ-շատ վատ է աշխատել, որտեղ ուրիշ բան չի կարա նշանակել, եթե տենց է, եկեք արձանագրենք, որ կա էական առաջընթաց, այս միջամտում ես ընդհանրապես քրեական դատավորության եւ քրեական ուրախություն, բայց ակալանավորներին չպետքա վերաբերի, եթե վերաբերել է, ուրեմն պետքա փոխել այդ քրդատերն ու եւ այլն։
Իսկ ինչ վերաբերում է տնային կալանքներին, ես ճիշտն ասած չներկայացրեցի կալանքները. 114 միջնորդություն է ուզվել տնային կալանքների, որից բավարարվել է 87-ը, այսինքն հավելյալ էս 1559-ին, ենթադրում եմ, ստեղ է մի հատ խնդիր կա, բան, մեթոդաբանական, երբ որ հետ ես գնում դատախազության հաղորդումների մեջ, որոշ հաղորդումներ իրար հետ չես կարողանում համեմատել, որովհետև նույն թվերը չկան ներկայացրած, այդ ժամանակ դες կարող ես մտնել ենթադրությունների դաշտ, որը լավ չի, լավ կլինի, որ այն ինչ որ նախորդում գրված առնվազն հաջորդում է գրվի, եթե նոր բանկա նորը գրվի, բայց նախորդի հետ համեմատելու հնարավորությունները ունենանք, օրինակ 17, 18, 19, 20 թվերի համար նաև այլընտրանքային խափանման միջոց որպես գրավն է ներառած այդ հաստատումների մեջ, դրանից հետո չկա գրավի մասին ինֆորմացիա, այսքան 21, 22, 23-ին և 23-ում հայտնվում է միայն տնային կալանքների վերաբերյալ ինֆորմացիան։ Եվ այն ու ամենայնիվ ես կարծում եմ, որ համադրելով նաև ձերբակալությունների վիճակագրության հետ, որը շատ կտրուկ աճա, պարոն Վարդանյան, այնպես չի, որ 20%, այսքան 9 անգամ աճա, այն թվին, որին որ մենք եկել ենք իշխանության, ինչ-որ եզրակացություններ կարաս անես, որտեվ իմ ասած այդ քայլերը, ձեռք մեղադրանք, հետո ձերբակալություն, հետո կալանավորում, դառնում է ոնց որ տենց օրինաչափություն, այսինքն պարզ է, որ տես պիտի լինի, բայց որ կտրուկ թվերը աճում են, դու հասկանում ես, որ մարդիկ չեն ուզում իրանց գործը նախապես արած ունեն, խորը, մանրամասն կամ հավես չունեն, կամ ներուժ չունեն, կամ մտածում են, որ ինչ կլինի, կլինի, այդքան շահագրգռված չեն, ու այդ մեխանիզմով են հիմնականում գնում առաջ, ու ես ամենևին չեմ խոսում միայն հակակոռուպցիոն կամ կոռուպցիոն բնույթի հանցագործությունների մասին, վստահ եմ ես սրանց մեծ մասը, դուք ասցիք 100 քանի դեպք անցալ տարվա, իսկ եթե հանում ենք, մնացածը սովորական հանցագործություններ են, ոչ կոռուպցիոն բնույթի, որոնց մասին մենք նաև ևս պետք է անհանգստանանք, շնորհակալություն։ Երկու դիտարկում, էլի քրեական դատավարության թվերի հետ աշխատելիս, ենթադրում դուք մասնագիտությամբ իրավաբան չեք, դրա համար եք անընդհատ ես մասով բաց թողում, ես ձեզ չէի ընդհատում, պարոն Թորոսյան, և ռեպլիկներ չէի անում, քրեական դատավարության օրենսգիրքը փոխվել է, գրավը որպես այլընտրանքային խափանման միջոց, մինչև 2021 թվականը նախատեսված է եղել քրեական դատավարության օրենսգրքում, հետևաբար կալանքի հետ անխուսափելիորեն ներկայացվել է գրավի որպես, շեշտում եմ, այլընտրանքային, ոչ թե ինքնուրույն խափանման միջոցի վերաբերյալ վիճակագրությունը, և այս առումով 21 թվականից հետո չի ներառվում, որովհետև ինքը այլևս այլընտրանքային չի, ինքը ինքնուրույն խափանման միջոց է։ Դուք նշեցիք տնային կալանքների մասին, տնային կալանքների հետ կապված դուք էլի նայում եք վիճակագրությունը, որը ներկայացված է ըստ միջնորդությունների, ճիշտ է, դուք չեք նայում բոլոր են իրավիճակները, երբ որ դրանք կիրառվել են դատարանների նախաձեռությամբ, կխնդրեմ, որ ձեր վերլուծությունները ավելի հիմնավոր դարձնելու համար նաև այդ վիճակագրությունը նայեք, բացի դրանից, երբ որ դուք անվանում եք սովորական հանցագործություններ, ես նշեցի, որ կալանքը կիրառվում է ծանր, կարմզնապես ծանր հանցագործությունների դեպքում, եթե կոռուպցիոն հանցագործությունները հանում ես, դրանք մնում են հիմնականում մարդու դեմ ուղված ծանր, առանձնապես ծանր հանցագործությունները, չպատմեմ նախորդ տարի մենք երեխաների ներգրավմամբ ինչպիսի առանձնապես ծանր հանցագործություններ ենք բացահայտել, մարդու դեմ ուղված ինչպիսի հանցագործություններ է բացահայտվել և ուղարկվել դատարան, և սրանք բնականաբար չեն կարող խիստ խափանման միջոցի կիրառում չպահանջել, որովհետև տվյալ դեպքում կարող է լինի առնվազն ներգործություն վարույթն իրական վարույթում ներգրավված մյուս անձանց նկատմամբ։ Ինչ վերաբերում է ձեր հարցմանը, ապա եթե ձեզ հետաքրքիր էր, թե կոնկրետ ձեր հարցումն ենք ուղարկել, թե ինչ այդ, կխնդրեի, որ ձեր գրության մեջ մի փոքր ավելի հստակ գրեք, որտեղ ձեր բոլոր հաջորդիվ գրությունները, որոնք կրկնում էին նախորդը, տպավորություն էր, որ դուք էլի եք տեղեկատվություն ուզում, որը մենք այլևս չենք տիրապետում։ Այս առումով գուցե թյուրն բռնում ա եղել, որ ձեզ հենց կոնկրետ հետաքրքրում էր, ձերն ենք ուղարկել, թե մինչև ձեզ ենք ուղարկել, կխնդրեմ մի փոքր ավելի հասկանալի գրել, որովհետև այդ գրությունը ես ինքս եմ կարդացել, ինձ են գալիս բոլոր պատգամավորական հարցումները, և ես ինքս չեմ ընկալել, որ դուք ի նկատի ունեք ձերը, թե ինֆոկոմի օրինակ լրագրողներից որևէ մեկի ուղարկածը, մենք ընկալել ենք, որ ձեր գրությանն ենք պատասխանում, ձեր հաղորդման հետ կապված ենք ձեզ տեղեկատվություն տալիս, շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, այո, ես խնդրեմ այդ գրաֆիկները փոխանցեք, մենք լիագումարնիստին կունենանք ամբողջական պատկերը։